Հրատապ լուր, Անիի սահմանը բացվում է, վարչապետի անունից հայտարարում եմ, որ եկող տարվանից Անիի սահմանը բացվում է հայ մարդու համար։ Փաստորաթերթը գրում է. Շիրակի մարզի Անի համայնքի նոր շեն Խարկով բնակավայրը տարիներ շարունակ լքված գյուղ է, բայց համարվում է, որ այն կարող է զբոսաշրջության ուշագրավ կենտրոն դառնալ, քանի որ հենց այստեղից է պատմական Անին ամենապարզը երևում։ Սակայն Խարկովը գտնվում է սահմանապահ ուղեկալի տարածքում եւ այստեղ մուտք գործելու համար հատուկ անցագիր կամ թույլտվություն է անհրաժեշտ ստանալ։ 2019 թվականի դեկտեմբերին Շիրակի այն ժամանակվա մարզպետ Տիգրան Պետրոսյանը հայտարարել էր, որ ՀՀ վարչապետի, ՏԿՅ նախարարության եւ Շիրակի մարզպետարանի համատեղ աշխատանքի արդյունքում 2020 թվականին Շիրակի մարզի Նորշեն Խարկով գյուղ մտնելու համար այլևս անցագրի անհրաժեշտություն չի լինի։ Վարչապետի անունից հայտարարում եմ, որ եկող տարվանից Անիի սահմանը բացվում է հայ մարդու համար, եւ առանց դժվարությունների մարդիկ կարող են գնալ եւ տեսնել Անին։ Սահմանային ռեժիմի փոփոխություններ կունենանք, տարեվերջյան մարզխորհրդի նիստի ժամանակ տեղեկացրել է Շիրակի մարզպետը։ Օրերս մենք գրավոր հարցում էինք ուղարկել ՀՀ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, խնդրելով պատասխանել, թե ինչ լուծում ստացավ նշյալ հարցը։ Նախարարությունից շշմելու պատասխան ենք ստացել համաձայն Շիրակի մարզպետարանից ստացած տեղեկատվության ՀՀ Շիրակի մարզի Անի համայնքի Նորշեն Խարկով բնակավայրի եւ առհասարակ ՀՀ պետական սահմանային գոտի մուտքի ելքի հետ կապված գործընթացներն իրականացվում են ՀՀ կառավարության 2011 թվականի մայիսի 12-ի Հայաստանի Հանրապետության պետական սահմանում սահմանային ռեժիմը եւ պետական սահմանի անցման կետերի ռեժիմը սահմանելու մասին թիվ 735-ն որոշվում սահմանված կարգին համապատասխան։ Նորշեն Խարկով բնակավայր մուտք գործելու ընթացակարգի պարզեցմանը վերաբերող տեղեկատվություն ՀՀ Շիրակի մարզպետարանը չի տնօրինում։ Շիրակի մարզպետարանի տեղը մենք շատ լավ գիտենք, մենք հարցը ուղղել էինք կոնկրետ իրավասու մարմնին, առավել եւս որ ժամանակին պաշտոնապես հայտարարվել էր, որ հարցը կարգավորվում է ՀՀ վարչապետի, ՏԿՅ նախարարության եւ Շիրակի մարզպետարանի համատեղ աշխատանքի արդյունքում։ Այնինչ ՏԿՅ նախարարությունը բավարարվում է միայն հղումանելով Շիրակի մարզպետարանին եւ կցելով վերջինիս պաշտոնական պատասխանը, որը բառացին նույնական է։ Հետաքրքիր է, կա երկրում որևէ մարմին, որ տեղյակի այս հարցից, թե 2019 թվականին հերթական PR ակցիան է իրականացվել։ Կարևորը հայտարարենք, հետոն էական չէ։